Հայկական բանակը 30 տարեկան է։ Բանակի կազմավորման օրը վաղն է, հունվարի 28-ին։ 30-ամյա հայոց բանակն այսօր ապրում է իր գոյության, թերևս ամենադժվարին ժամանակաշրջանը։ Պատերազմների բովով անցած հաղթանակներ տեսած, սակայն արցախյան 44-օրյա պատերազմից հետո հուսալքված, հոգեբանորեն ճնշված, բայց ծնկիչ եկած հայկական բանակի մասին խոսելիս, մտքով հասնում ես Եռաբլուր, տեսնում տղաների քարացած ժպիտն ու քարից ժպտացող աչքերը։ Հենց այնտեղ Եռաբլուրում հանգչող հին ու նոր սերնդի տղերքի սխրանքների շնորհիվ է, որ շարունակում ենք փայփայել այն հավատն ու վստահությունը, որ հայկական բանակը եղել է, կա ու կմնա յուրաքանչյուր հայի հպարտությունը, մեր պետության ու ժողովրդի անվտանգության միակ երաշխավորը։ Հայոց բանակը 30 տարեկան է, և դա հիրավի նշելու առիթ է, ոգևորելու, խրախուսելու, հույս ու հավատն է շնչելու ու քաջալերելու համար։ Բայց պարզվում է մեր երկրի քաղաքական ու ռազմական ղեկավարությունը հիվանդ է։ Բարի ուղիղ իմաստով հիվանդ է, համենայն դեպս պաշտոնական հաղորդագրությունների համաձայն։ Հայաստանի Հանրապետության մի շարք բարձրաստիճան զինվորականներ, պաշտոնյաներ, այդ թվում երկրի առաջին դեմքը չեն կարող մասնակցել հունվարի 28-ին նախատեսված զինված ուժերի կազմավորման 30-ամյակին նվիրված ընդունելությանը, քանի որ վարակված են կորոնավիրուսով։ Մամուլի հրապարակումների համաձայն գլխավոր շտաբի պետը, բանակի ղեկավար կազմի մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներ, ինչպես նաև հրավիրյալ որոշ անձինք, վարակված են COVID-ով։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հունվարի 22-ին Փարավոնը ռեստորանում տեղի ունեցած հարսանյաց արարողությունից հետո Հայաստանի Հանրապետության կառավարությունից հայտնեցին, որ վարչապետը կորոնավիրուսի թեստ է հանձնել, որը դրական է եղել։ Նիկոլ Փաշինյանը, որն իր իսկ խոսքով ստացել է պատվաստման նաև երրորդ դեղաչափը, որը պահպանել է համաճարակային բոլոր կանոնները, մշտապես դիմակով է եղել, ոչ մի ախտանիշ չի ունեցել, բայց որոշել է թեստ հանձնել, որն էլ դրական է եղել։ Նիկոլ Փաշինյանի և զու բարձրաստիճան պաշտոնյաների վերջին համատեղ մեծ մասշտաբի հավաքույթը եղել է նախարար Պապիկյանի հարսանյաց առիթը։ Հավանականությունը մեծ է, որ շատերը հենց այնտեղ էլ վարակվել են, եթե իհարկե իրականում վարակված են։ Ստացվում է, որ համաճարակային պայմաններում նման մասշտաբի խնջույք կազմակերպելու և անցկացնելու ժամանակ հաշվի չեն առել ռիսկերը, չեն պահպանել համաճարակային կանոնները։ Մինչդեռ հենց այդ օրվանից, հունվարի 22-ից, հասարակ ժողովրդի դեմ փակել են հանրային վայրերի դռներն ու մուտքը թույլատրել միայն QR կոդի առկայության դեպքում։ Արևմտյան երկրների օրինակը, հայ հասարակության վզին փաթաթող Հայաստանի Հանրապետության իշխանությունները լավ կանեին հետևեին այդ նույն երկրների իշխանավորների օրինակին, մինչև հասարակ ժողովրդին որևէ բան պարտադրելն ու մեծագույն սիրով այդ ժողովրդի կիսադատարկ գրպանը մտնելը։ Ինչևէ, վերադառնանք բանակի օրվան։ Ակամայի զուգահեռաբար երկու միտք է ծագում. կամ COVID-ը զուտ ու շատ հարմար պատրվակ է բանակի օրվա ընդունելությանը չմասնակցելու համար, կամ էլ իրականում պատվաստման ամբողջ փաթեթն ընդունած իշխանավորները հաջողացրել են վարակվել մեկ այլ բարձրաստիճան պաշտոնյայի հարսանիքին։ Մի կողմից թուլակամության ցցում դրսևորում, մյուս կողմից էլ անպատասխանատու ու անլուրջ իշխանավորներ։ Ինչևէ, հայ ժողովուրդն առանց միջոցառումների, առանց տոնական տրամադրության էլ կհիշի ու կարժևորի իր անվտանգության միակ երաշխավորի, իր պետականության կարևորագույն բաղադրիչներից մեկի, հայոց բանակի կազմավորման 30-ամյակը, կհիշի ու գլուխ կխոնարի հայոց բանակի ամեն մի զինվորի առջև, նաև ամեն մի անմահ զինվորի հիշատակի առջև։ Օրդ շնորհավոր, հայոց բանակ։